Այսուհետև ճամբարակ համայնքի բնակիչները հնարավորություն են ունենալու ամեն տարի ապրիլի 24-ին հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության զոհերին նվիրված հուշակոթողի մոտ իրենց իսկ համայնքում։ Ճամբարակի հազարամյակին ընդառաջ բնակիչների խնդրանքով ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ հայոց մեծ եղեռնի անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող խաչքարի բացումն է։ Խաչքարի օծման արարողությանը մասնակցում են ազգային ժողովի ներկա ու նախկին պատգամավորներ, համայնքապետարանի ներկայացուցիչներ եւ բնակիչներ։ Համայնքում նման հուշակոթողի կարիք վաղուց է զգացվել, ասում են ճամբարակցիները։ Մեր ժողովրդին պետք է, որ այսպիսի գեղեցիկ բաներ լինի, որովհետեւ մեր սահմանամերձ գոտում գտնվելով սահմանամերձ գոտի անտեսված ենք շատ։ Ժողովուրդը շատ ըմբռնումով մոտենում նման քայլի, ասել որ սահմանասելով որ սահմանամերձ ճամբարակ համակում սա մնայուն արժեք է եւ միշտ ամեն անգամ խաչքարի նայելով ժողովուրդը գիշի պարոն Ծառուկյանի արած գործերը։ Գագիկ Ծառուկյանի շնորհիվ այս տարածաշրջանում արդեն երրորդ խաչքարն է կանգնեցվում, մեկը անմիջապես հարևանությամբ է նվիրված զոհված ազատամարտիկների հիշատակին։ Գիտեք, որ սահմանամերձ համայնքները եւ հատկապես սահմանապահ համայնքները մշտապես պարոն Ծառուկյանի ուշադրության եւ հոգացության ներքո են եղել եւ շարունակում են մնալ։ Այսօր էլ մեկ այլ հայրենանվեր առաքելությամբ ենք մենք ճամբարակում, պարոն Ծառուկյանի օժանդակությամբ կանգնեցվում է խաչքար, հայ ինքնության մշակութային կոթող, ի խոնարհում են եւ ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի։ Այնուհետև ԲՀԿ-ականները կուսակցության տարածքային գրասենյակ այցելեցին։ Այստեղ են արդեն նաև ազատամարտիկները։ Եկել են ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի ուղարկած նվերները ստանալու։ Ուզում ենք, որ դուք առողջ լինեք։ Ուզում ենք մեր երախտագիտությունը եւս մեկ անգամ ձեզ հայտնենք, որտեղ ձեր արած սխրանքներն է, ձեր արածի հետևանքն է, որ մենք այսօր կարողանում ենք կանգնել եւ անառիկ մեր սահմանները պահենք։ Այսօրվա ձեր այցելությամբ դուք ապացուցում եք, որ հայրենասեր ոչ միայն ծնվում են, այլ հայրենասիրությունը նաև դաստիարակվում է երեխաների մեջ։ Դուք եղել եք այդպիսին, այսօր այդպիսիններին ուղարկել եք սահման, բայց ուզում եմ իմանալ, որ կրկնում եմ նորից մեզ համար եւ հատկապես պարոն Ծառուկյանի համար արցախյան հիմնախնդիրը, արցախյան ազատամարտը տարիք եւ ժամանակ չի հարցնում։ Ազատամարտիկները չնայած պատկառելի տարիքին պատրաստականություն են հայտնում ցանկացած պահի սահման մեկնելու եւ հայրենիքը պաշտպանելու։ Ինգերենս հետ իմ զինագիստներ հետ այնտեղ ես պահել եմ ու մինչեւ մի պահում եմ ու կարամ պահեմ։ Ինձ դու խսերիկում ո՞վ կարողություն չերիկում Ծառուկյանը։ Նրան կուսակցություն ասենք կա կուսակցությունի, բայց ժողովրդի մարդ է։ Ամեն ինչ անում է ժողովրդի համար, հասկանում եք։ Պարոն Ծառուկյանը մեզ միշտ էլ ընդառաջել է, նա չի անտեսել ազատամարտիկներին եւ հայ ժողովրդին չի անտեսել։ Թե լինի մեր մոտ, թե լինի Արագազուտների մարզում, թե ուրիշ մարզերում, թե Շիրակում, նա երբեք չի անտեսել։ Ճամբարակում տեղի ունեցավ նաև ԲՀԿ կանանց խորհրդի տարածքային կառույցի ղեկավարի ընտրությունը։ Այդ պաշտոնում ընտրվեց մասնագիտության մանկավարժ Անուշ Գալստյանը։ Նա վստահեցնում է, համայնքում առկա բոլոր խնդիրներին լուծումներ են գտնելու։ Դրանում վստահ է նաև 6-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր Լուիզա Սարգսյանը։ Նոր ավելի երիտասարդ կանանց խորհրդի նախագահի ընտրություն եղավ, քանի որ դուք ինքներդ ականատես եղաք, որ բազմաթիվ նոր երիտասարդ կանայք էին որոշել համալրել մեր կուսակցության շարքերը եւ կանանց խորհրդը, ինչը ինձ անչափ ոգևորեց։ Կուսակցությունում նկատում են ոչ միայն ճամբարակում, այլև ամբողջ Հայաստանում ԲՀԿ-ական կանանց քաղաքական ակտիվությունը։ Գեղարքունիքի մարզի եւ հատկապես սահմանամերձ շրջանների նկատմամբ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի ուշադրությունը լինելու է շարունակական։ Այցի ավարտին վստահեցրին կուսակցության ներկայացուցիչները։ Վաչի Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։